ջոլեք, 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 ջոլեք։ Հերիք չի՞։ Հազար անգամ էլ ասա ջուլիկ, ի՞նչ ա եղել։ Ջուլիկ, նոր մի հատ փող հավաքող կնիկ եկավ ինձանից փող ուզեց, չտվեցի, անիծեց ինձ։ Հա, ու ի՞նչ։ Լսի, էդ անեստերը լուրջ մոմենտ ա։ Դե, եթե հավատում ես, հա, եթե չէ, չէ։ Սկզբից չէի հավատում, բայց հետո նենց վստահ ասեց, սկսեցի հավատալ։ Նման դեպքերում ի՞նչ պետք է անել։ Քամակդ երեք անգամ ճմկտել ես։ Չէ։ Էդ լավ չի։ Հա՞։ Լուրջ բան ա։ Կարամ հիմա կմճտեմ։ Ախ, ախ, ախ։ Արդեն ուշ է։ Ջուլիկ ջան, դու էդ վհուկների ֆակուլտետն ես ավարտել, չէ՞։ Կարաս տենց անես, էդ անեծքը վրիցս հանես։ Չէ։ Քեզ փող կտամ։ Հարցը փողը չի։ Մեր բախտ նայողների օրենսգրքով արգելված ա տենց բաներ անելը։ Ոնց որ ասած, դա անհարգալից վերաբերմունք ա կոլեգայի նկատմամբ։ Ո՞նց։ Դուք օրենսգիրք էլ ունեք։ Հո, հո, պարզ ա, որ չկա տենց գիրք։ Էդ կնիկը կատաղած հիմար բաներ ա ասել, Սամսոնն էլ խառնվել ա իրար։ Եղավ, ջուլիկ տղա, մի օր էլ դու իմ օգնության կարիքը կունենաս։ Ջոլիկ։ Ո՞վ ա։ Շավոն ա։ Ես գնացի որսի, Ջոլիկ։ Էս ի՞նչ ա վիճակդ։ Էսի, էգ արջի շոր ա։ Հագել եմ, որ արջին գայթակղեմ, արջը գա վրես, ես էլ հրացանը հանեմ, կրակեմ։ Էս մանկական կաֆեի արջի շոր ա։ Հա, բայց անտառի արջը մանկական կաֆեում չի եղել, որ տարբերությունը ջոգի։ Համ էլ էսի ոնց որ Կասկադում ընկերուհիների հետ կաֆեում լռվող թիթիզ արջ ա։ Ես չեմ հասկանում, դու գնում ես որսի, թե արջի հետ ժամադրության։ Օֆ, Ջուլիկ, ներվերիդ չունեմ, ես գնացի։ Նայ, գայթակղելուց շատ չխորանաս։ Ей-богу, Սամսոն, էս ինչ մեծ խաչ ա։ Էս որոշել ես սուպեր քահանա դառնաս։ Չէ, մի հատ կնիկ ինձ անիծել ա, պաշտպանվում եմ։ Լավ, էլի, Սամսոն, ինչ անիծել, это что за глупости? Ավելի լավ ա, արի ես սոկ խմի, հանգստացի, Բուսյա։ Давай։ Տենում ես, Լանա, կոկորդիս էր կանգնում։ Արա, կարող ա ոչ մի բան չկարենամ ուտեմ, սովից հալումաշ ըլնեմ։ Հələ մի վայրկյան, էդ կնիկը հենց սենց էլ ասում էր։ Սպասի, ստե պտի սենդվիչ ըլնի։ Կուլ չի գնում։ Да, я помогу. Берем два. Չի լինում։ Самсон, успокойся. Ավելի լավ ա դու էս ամեն ինչին նայես в позитивном ключе։ Օրինակ, կարող ա էս ամեն ինչից դու նիհարես։ Ինչ նիհարել։ Հեսա սովից մեռնելու եմ։ Լավ չի, որ Սամսոնը էս վիճակում ա։ Ես էլ սուշի ուտելու հավես ունեի, բայց հիմա որ Սամսոնին ուտելու անուն տամ, կխելագարվի։ Эту проблему надо решить. Срочно. Ладно, Սամսոն, ես էդ վեդմայի հարցերը կլուծեմ։ Ոնց։ Շատ հեշտ։ Ես իրան կգտնեմ ու իրա բոլոր անեծքները կմտցնեմ знаешь куда։ Հա, Սամսոն, ես ուղղակի չբարձրաձայնեցի։ Հա, բայց դրան որտեղից ես գտնելու։ Ես չեմ գտնելու իրան, ինքն ա ինձ գտնելու։ Էդ ո՞նց։ Դե դու չգիտես, էդ պապրաշայկաները մաֆիա են։ Ես էլ մուրացկանի շորեր կհագնեմ, կգնամ իսենց փող հավաքելու, իրանք կնկատեն, որ իրանց գործին խփում եմ, կգան ու ինձ կգտնեն։ Լանային հենց սրա համար էլ սիրում եմ։ Էս նեղ պահերին ինձ պատեր ժիրաֆ ա անում։